Ինչ հարցեր ունեք։ Backlog grooming-ը իրականում հաճախակ իրարվում է միտինգը։ Հա։ Sprint planning-ի մեջ տարերն է, հա։ Planning-ից առաջ արնում։ Sprint planning-ից մի քանի օր առաջ։ Կարող է մի քանի ժամ առաջ։ Բայց ինչ մնացել է մի հատ ասում են դրան ինչն է պետք, ինչն է դեմ գցելու, Հետո որ ինչը պետք է, դրանցից արդեն ընտրում են ինչ որ պլանավորվում է մտնի, հա։ Անցոր sprint-ը մաքրում են կոպիտ ասած, հա։ Sprint backlog-ն ես մաքրում, հա։ Backlog-ը մաքրում ես, նա բաներ կա, կարող է ակտուալությունը կորցրել, կարևոր չի, priority-ից է իջել։ Հա, հետո ինչը որ մնում է, որ պիտի արվի իրականում 2 շաբաթում, դա արդեն պլանավորվում է նորմալ, planning-ի ժամանակ։ Հա, հա։ Ես անցած դասի պրեզենտացիան չեմ ուղարկել։ Կա վիդեոյի մեջ էլ կա, բայց Հա, ներողություն, ես եմ մոռացել։ Բարոյձես։ Всё? Հա, վերջ։ Չէ՞, այս բան չեք հարցնում, հա։ Մոդելները որոնք են, SDSL-ի մոդելը որն է։ Development life cycle-ը մի մոդել ունի, որպես այդպեսին։ Այն ինչ որ մենք անցել ենք։ Այսինքն մոդելը ո՞րն է, այդ մոդելը Դրանք project management-ի մոտեցումներ են։ SDLC-ին որպես այդպեսին, հա, նկարագրվում է, հա, տենց 6 քայլանոց կյանքի փուլեր։ Այդ փուլերը ամեն մոդելում իրականացվում է տարբեր բանով, ոչ թե հերթականությամբ, այլ մեկում իտերատիվ, մեկում մեկը մյուսից անկախ, հա, մեկում պարտադիր իրար հետևից, մեկում կլիենտի ներգրավվածությամբ, մեկում բացառելով այդ ներգրավվածությունը, բայց որպես այդպեսին այդ փուլերը չեն փոխվում, այսինքն ուրիշ փուլ չկա, որ այդ փուլը ավելացնես կամ պակասացնես։ Իսկ մենք SQL ուսումնասիրել ենք, չգիտեմ, вообще չունենք, բայց եթե ժամանակ մնա, հասցնենք, հա, basic բաներ կնայենք։ Չէ, вообще պարտադիր չի։ Դրա համար էլ չկա կուրսի մեջ որպես այդպեսին էլի, հա, բայց եթե հասցնենք, ես դեմ չեմ։ SQL-ի դասեր որպես այդպեսին չկան, այս ձեր կուրսը որ ավարտի, ունենալու ենք testing advanced, այդ դրա մեջ ելնելու է SQL։ Նաև automation-ի պրինցիպներ ելնելու է, հա, բայց չէ, automation չկա որպես այդպեսին։ Չէ, լեզու էլ չկա։ Հա, սրա այդքան էլ շարունակությունը չի, մի քիչ ավելի բարձր level-ի համար է, mid plus, mid-ից senior, sense։ Աշխատենք մի կես տարի,
Կարակ միջև էտել ինձ է Ինչքան է տևողությունը։ հələ մտածում ենք 2-ից 3 ամիս այտենց ուզում ենք բերենք դեպի 2 էլի հələ չի ստացվում բայց փորձենք 2 անենք Իսկ ավելի նպատակահարմար կլինի automation սովորել, թե տենց շարունակ։ ըստ նախասիրության հա մարդկա չի սիրում որպես այդպեսին կոդինգը հա չի դզում հիմա ինձ էլ չի դզում Ոչմ հա մարդկա ի սկզբանե չի սիրել չի էլ սիրել ու կյանքում ես Էլիոն նայած կոդ նայած ինչի համար ես գրում Եթե դու քո համար քո պրոյեկտն ես անում, դրանից ավելի կայֆ ոչի բան չկա, բայց երբ որ չէ, չգիտեմ, ինչ որ մի ժամանակ կարող եմ։ Հա մարդկա տենց։ Հա։ Հենց էտա լավ էլ հասկանում ես, հարցի պես են, որ 8 ժամանից գործը 7.5 ժամ արդեն անցել է, դու նստած մտածում ես, բայց ոնց պետք է անեմ այս անտերը, այդ հենց անցնում է։ Լավ, այսօր խոսալու ենք ինչա առհասարակ traceability matrix-ը ու ինչ առնչություն ունի вообще մեր հետ։ Ինքը իրանից ներկայացնում է աղյուսակ, հա, որի մեջ relation-ներով նկարագրած է կապեր, տարբեր տեսակի։ Մի դոկումենտի կապը մյուսին։ Մատրիքսներ սարքվում են շատ տարբեր անհրաժեշտություններից ելնելով, հա, թեկուզ development team-ի համար, որպես այդպեսին, որ requirement-ը, որ արխիտեկտուրնի դիզայնի դոկումենտի, որ մասին է վերաբերվում եւ այլն եւ այլն։ Կապը որպես այդպեսին in general այս դոկումենտի համար նախատեսված է շատը շատի, հա, այսինքն ամեն ինչը կարա ռիֆերալվի մի քանի բանի, մի կետը մի դոկումենտից, ու նույնն էլ մի քանի կետ մի դոկումենտից կարա ռիֆերանի մի բանի։ Այդ вообще այտենց մատրիցների գաղափարն է, հա, որպես այդպեսին։ Եթե երկու հատ դոկումենտ ունենք, ստեղ օրինակ requirement-ն է, ստեղ design-ն է, սենց տարբեր կետերով նկարագրած, նույնն էլ ստեղ, այս մի բանը կարա վերաբերվի այս երկուսին օրինակ, ու այս մյուս երեքը կարան վերաբերվեն սրան, հա, Այս որպես այդպեսին ընդհանուր առմամբ traceability matrix-ի մասին։ Հիմնականում development-ի մեջ, երբ որ ասում ենք traceability matrix, նշանակում է, մեծ 99% դեպքերում, որ առաջի դոկումենտը մեր մոտ այդ requirement-ների դոկումենտն է, հա։ Դրա համար որպես այդպեսին մենք անվանում ենք իրան requirement traceability matrix, հա, այսինքն requirement-ը ինչի հետ ենք trace անում։ Մեր կողմից որպես այդպեսին կիրառվում է requirement traceability matrix-ը որպես requirement դոկումենտի ու մեր test case-երի link, հա, կապող միջանկյալ օղակ։ Որպես այդպեսին այդ դոկումենտը իրանից ներկայացնում է պրինցիպի ազատ ֆորմատի փաստաթուղթ ցանկացած, հա, աղյուսակ, որում կան բաներ, որ պարտադիր են եւ ոնց որ կարելի է իրան անընդհատ զարգացնել, մեծացնել, վերջում ունենալ շատ ինֆորմատիվ մի հատ փաստաթուղթ, որտեղ առհասարակ այդ տրեքինգի մեխանիզմը հասցրած է այն լեվելի, որ իրանով կարելի է ստանալ quality մետրիկա, հա, այսինքն այդ փաստաթղթով նույնպես կարելի է ասել մեր product-ը ինչքանով է լավ տեստ արած ու այս պահին ինչ որակի է, հա։
բայց որպես այդպեսին իր նախնական այն հիմնական գաղափարը եկել է նրանից, որ երբ որ requirement-ների դոկումենտը շատ մեծ է, բաց չթողենք հանկարծ նենց մի հատ բան այդ requirement-ի մեջից, որի test case-երը օրինակ թերի են, չեն ստուգվել, վաղուց update չեն եղել կամ մոռացվել են ընդհանրապես, հա? Այդ ստատուսի ու coverage-ի համար է նախատեսված որպես այդպեսին։ Ինչ է իրանից ներկայացնում ու ինչ է вообще իր միտքը, այն որ առաջին հերթին ցույց կարա տա մեր այդ coverage-ի տոկոսը, ինչքանով ծածկեցինք մեր test case-երով մեր requirement-ը։ Կարելի է track անել, թե ինչքանով է մեր test case-երը պատրաստ ու որը ինչ ստատուսում է։ Այս նույն matrix-ը կարելի է կիրառել նրա համար, որպեսզի track անենք, թե մեր ֆունկցիոնալից ինչքան բանն է անցել UAT, ինչքանն է գնացել production ու ինչքանը հələ դեռ պատրաստ չի, հա։ Ու ինչպես նաև կարելի է այդ բոլոր test case-երին վերաբերվող ինֆորմացիան, հա, քանի անգամ որ environment-ում fail եղել, որոնց failure-ի ժամանակ ինչ բագեր են report արվել, այդ բագերի ստատուսները եւ այլն, ուսեն անընդհատ մեծացնել գնալով։ Այս ամենաբasic վիճակն է, հա, բանի matrix-ի, ոնց կարելի է տենց միանգամից այսպես սարքել այդ դոկումենտը ու սկսել աշխատել իր վրա։ Առաջինը որպես այդպեսին մի հատ հերթական համար է, հա, որը լավ կլինի օգտագործվի նույն համարները ու նույն հերթականությունը, ինչ որ գրած է requirement document-ի մեջ, որ ոնց որ ավելի հեշտ լինի այդ կապը ապահովել ու track անել։ Երկրորդը description-ն է, որը նկարագրում է թե ինչ է իրանից ներկայացնում այդ requirement-ը։ Երրորդում բոլոր այն test case-երը, որոնք վերաբերվել են այդ requirement-ին, ու չորրորդում ամեն test case-ի ստատուսը, հա։ Երբ որ օրինակ աշխատեք Jira-ով ու test case-երի tracking-ը նույնպես Jira-ի մեջ ինտեգրված լինի, կան տենց tool-եր, Zephyr-ը, X-Ray-ը, TestRail-ը ու в общем տենց շատ, որոնք ունեն իրենց plugin-ները, որ կպնում են Jira-ին, հենց միանգամից Jira-ի մեջ էլ սարքում եք այդ test case-երը։ Իրանց միշտ ավելի հեշտ է այդ mapping-ները սարքել, մեջը link-եր դնել, տենց ամենադժվարն է, բայց հետո ամենահեշտն է export անել այս ֆորմատով, հա։ Այսինքն ֆիլտրներ կիրառելով այդ մի քիչ տենց Jira-ական գործ է ոնց որ, հիմնականում եթե չկարանաք անեք, կարաք միանգամից ասեք ձեր Scrum Master-ը ձեզ օգնի, որտեվ հիմնականում այն մարդիկ են լինում, ովքեր խզարում են Jira-ն, ամեն ինչ գիտեն, ամենապուճուր config-ներից բռնած մինչև այն շատ մեծ բաներ սարքել, հալալ է այդ մարդկանց։ В общем, իրանք կօգնեն ձեզ հաստատ export անեք այս ֆորմատով բոլոր feature task-երը, հա, որոնք նոր feature-ի implementation են եղել, user story-ները իրանց կապած test case-երով ու test case-երին կապած bug-երով օրինակ, հա։ Այս տենց կարճ այս դոկումենտի մասին։ Ինչ հարցեր ունեք։ Արած չի։ Հա, դա այսինքն արած չի։ Հա։ Jira-ի մեջ տեսել Այն նոր լսում, հա։ արված չի։ Հա, չգիտեմ խի գրած չի։ Բայց եթե եթե արված չի, չէ։ Նոր ասել է դիշա։ Հա, նորան։ Հա, բայց իսկ գրած չի։ Հա, կարող է պետքա գրած լիներ, չեն գրել։ Այս բանը գողացած նկար է գորուից։ Չգիտեմ խի չեն գրել։ Իսկ դա գրած է, պետք է շարունակել։ Հնարավոր է, այս ստատուսներն էլ բան որպես այդպեսին քիչ է, հա։
իրականում test case-երը կարան ուրիշ ստատուսներ էլ ունենան, declined, deprecated եւ այլն, հա, որոնք էլ պետք չի օգտագործել, որովհետեւ էլ ակտուալ չեն, իրենց փոխարեն կան նորերը, բաներ կա, որ reject են լինում, հա, test case-եր կան, որոնք պետք չեն ընդհանրապես execute անել։ Որը, հա, այդ ինչ որ մի պահի կարող է pass ա եղել, հետո սկսել է fail լինել այդ case-ը։ Դրա համար ոնց որ ամեն մի ձեզ պետքական քայլից հետո կարելի է ավելացնել մի հատ նոր column, որտեղ կգրեք թե օրինակ այս ստատուսը որ օրվանա վերաբերվում, հա, մի քիչ որ դինամիկ սարքենք այդ ամեն ինչը։ Օրինակ ստատուսի column-ը sense կիսենք երկու մասի, մի հատ էլ date-երով track անենք, հա, հետո ամեն date-ի հետ մի հատ էլ track անենք բոլոր fail եղածների մասին, ինչ բագեր է գրվել։ Ստեղ։ Չէ։ Այս առանձին դոկումենտ է։ Կարակ Jira-ից export անեք, ինչ որ կոնկրետ, հա, դինամիկ query-ներով, բանով սարքում export են անում։ Շատ ավելի սիրուն ալնում, ահա որ մեծ ալնում, լիքը ավելի ինֆորմացիա ալնում մեջը, կարակ ջնջեք ինչը որ պետք չի։ Հա, date-երով երբ է բացվել, երբ է fix-վել, երբ է փակվել, reopen եղել է, չի եղել, ոչ, այդ ամեն ինչը կարելի է հանել Jira-ից։ Ինքը շատ լավ tracking համակարգ ունի։ Ամեն ինչի հետ կապված, հա։ Ինչ է չհասկացել։ Test case-ը գնացիր run արեցիր, pass եղավ, գալիս է ստեղ գրում ես pass։ Fail եղավ, գալիս ես գրում ես fail։ Այս ձեռքով էլ հավաքվում է, ես ասում եմ, որ կարելի է ինչ-որ մի հատ պահի Jira-ն օգտագործել այս status tracking-ի համար, հա, բայց Այս նույն ինֆորմացիան test case-ում չի լինում, որ run ես անում, ինքնաս կարող է Երևում է, բայց ինքը հավատա շատ ավելի կոմպակտ դոկումենտ է, քան ցանկացած test tracking tool-ից export արածը։ Հա, այսինքն քեզ պետք չի այս ամբողջ դոկումենտը միշտ կարդաս, քեզ պետքա դու գնաս նայես այս ticket creation functionality-ին ինչ test case-եր ունի, հա, որովհետև քեզ պետքա դրանցից ֆիլտրես։ Օրինակ, հա, լավը չի սարքած test suite-ը, կամ չգիտեմ, շատ է։ Դրանց մեջից պիտի ֆիլտրես մենակ նրանք, որոնք fail են եղել, չգիտեմ, կոնկրետ հունիս ամսվա build-ի ժամանակ։ Հա, տենց բաները ստեղ շատ հեշտ է track արվում։ Չէ, ընդհանուր օգտագործման է, միտեղ ինչ որ shared ինչով ուզես, կարաս Excel-ով սարքես, կարաս PowerPoint-ով սարքես, ինչով որ հարմար է թիմին աշխատել, այդ ֆորմատի ենք սարքում սա։ Ցանկացած բան, որ թողած է ոնց որ մեր հայացողությամբ անելու վրա, դա նշանակում է, որ թիմը մի հատ ընդհանուր որոշում է կայացնում։ Հա? Այդ ընդհանուր որոշման հիման վրա սարքվում է ինչ-որ դոկումենտ։ Չգիտեմ, մեծամասամբ այն կամպանիաները, որոնք մի քիչ այդ tool-երի վրա շատ են փող ծախսում, օգտագործում են Confluence, որը Atlassian-ի մի հատ tool է էլի, Jira-ի հետ առնում են։ Confluence-ը հենց documentation-ի համար է սարքած։ Ինքը հենց ոչ իր գործը մենակ էդ է։ Չէ, description-ի մակարդակով, ինչի մասին է այդ requirement-ը, այ սենց հակիրճ, հա, եթե իհարկե տենց նենց բան չունես, որ requirement-իդ մեջ, որ երկու հատ նույն title-ից է, բայց տարբեր բանն է նշանակում, հա, նենց, որ քեզ հարմար հասկանալի լինի, այս պետք է պրակտիկ արագ աշխատելու դոկումենտ լինի, այսինքն նենց պետք է գրես, որ հեշտ կողմնորոշվես մեջը, եթե բռնես տենց ամեն title-ըդ 3 տողանոց sense երկար բաներ գրես, մենակ մի օր կծախսես, որ այդ դոկումենտը կարդաս, միջև մեջից քո պետքական բանը գտնես։
Այսինքն եթե օգտագործենք այս գուրու եւ կայքին 4 հատ բան կգրենք 4 հատ էր։ Չէ, մի քիչ շատ կարող է լինի, բայց հա, հեսա սարքելու եք, էլի, բան այդ։ Ջիրայով են անելու, հա։ Ջիրայով են անելու։ Չէ, սովորական Excel-ով բացելու եք, հա Jira-ով անելու ենք վերջի բան, պրոյեկտը որ կանենք։ Okay, հեսա մի հատ ձեզ փորձեմ Confluence-ը ցույց տալ։ Հա, ինչի՞ չէ, նաև ավտոմատացման ստատուսը կարելի է track անել ստե։ Ագերի մեջ գրում եմ test case-ի համար, test case-ի մեջ գրում եմ bug-ի requirement-ների համար, սա գրում եմ, բայց այսպես Էս այդ Confluence-ն է, ժողովուրդ ջան, սենց այսենց վերնագրերով կա ամբողջ էս այն պրոյեկտն է, որի վրա ես հիմա աշխատում եմ։ Այսինքն ցանկացած բան, որ պետք է ինչ-որ մեկը գտնի, ինչ-որ տեղից, գալիս է ինչ-որ նայում է իր ուզած մասը, security-ից հարց ունեմ, ինչ security requirement ենք ունեցել, գալիս եմ ստեղ նայում եմ իմ requirement-ները, գնում եմ test plan-ի մեջ, նայում եմ security-ից ինչը փակած չի, հա, օրինակ։ Ու տենց ամեն ինչ է։ Չէ, սա security requirement-ներ։ Ու սենց հազարավոր edge-եր կա, հա, որպես այդպիսին։ Ոնց եմ գրում։ Հա, այն edge-երին, որոնց access ունեմ, օրինակ էս։ Հա, թե չունեմ։ Հա, չէ, ինչ-որ խնդիր Էս Չէ, էս ուրիշ բան է, էս Jira-ում խնդիր կա global, վերևում գրած է, դրա համար չեմ կարող edit անեմ հիմա։ Այստեղ միտեղ պետք է լիներ edit, ու այդ edit-ով բացում էր սովորական Word-ի նման մի հատ editor, որտեղ այս ամեն ինչը կա, հա։ Մի խոսքով այսենց ամեն ինչը դոկումենտացվում է, հա։ Ստեղ էլ կա որոշ բաներ, հա, տենց մաթեմատիկական բանաձևներ եւ այլն, հա։ Link-եր կա միշտ, ամեն ինչ կարաս link սարքես, sense table-ներ կան, այսինքն code-ի section-ներ կան, որտեղ պիտի կոդ գրվի, որը, չգիտեմ, միտեղ կարաս copy paste անես, միանգամից աշխատի։ Կոդը իր syntax-ով է գրվում միանգամից, որ բարձ լինի, որ սրանք օպերատորներ են, օրինակ, սա message-ը եւ այլն։ Ինչ է ցույց տան ձեզ։ Սա օրինակ արխիտեկտուրայի դոկումենտը, որտեղ նկարագրված է պրոյեկտի data flow-ն, ոնց է աշխատում, հա, ասենք այս database-ից մի հատ sense ճյուղ կա գնում այնտեղ, մի հատ այնտեղ եւ այլն, այ սրան նայելով արդեն կարաս պատկերացնես քո end-to-end testing-ը ոնց է արնելու։ Հիմա ոնց արնելու։ Հիմա մի հատ այս data loader service-ին այս control M-ը այս proxy-ով կանչելու է, այս data loader-ը գալու է ստեղից մի հատ բանը վերցնելու, գալու է ասենց ֆռալու է, գալու է ստեղ գրվելու է, որից հետո այսենց գալու է մի հատ message ստեղ, այս queue-ից գալու է այս topic-ին, մի հատ էլ կալկուլյատորից գալու է ստեղ։ Այս պրոյեկտը մենակ API է, ինքը front-end չունի։ Հա։
Դե ելը որոշեք ինչա պետք գնանք նայենք ինչ ունեմ գրած։ Data lauderiți și mă nagașa Ստեղ միտեղ կարծեմ գրած է։ Դա ես հիշում եի ուղղակի, բայց в общем գոյություն ունի հաստատ այն տեղը, որտեղ այդ գրած է։ Հեսա կարամ կոնկրետ թվով ասեմ ինչքան է տևում։ Չէ, թիմով եմ անում, ես այս պրոյեկտում երկու սթրիմ է, ես մի սթրիմի լիդն եմ։ Իմ հետ երկու հոգի կան, մի ջունիոր, մի միդ։ Տևում է, в общем, 60 վայրկյան, կես վայրկյան, ու всё, 60.5 վայրկյան։ Մեծ պրոյեկտի պերֆորմանսի չեքը այդքան է տևում։ Հա։ Ինքը API-ը դիգնա սերվեր հետ է։ Բայց այդ 60 վայրկյանը ինչ է, 60 վայրկյան։ 60 վայրկյան շարունակ, հեսա կասեմ։ Չէ, այդ result-ներ, duration-ը 10 րոպե է։ Duration-ը 10 րոպե է։ Այս ramp-up-ն է, հա։ Ամեն վայրկյան ավելանում է եւս 20 user, 10 րոպե շարունակ։ Հա։ Դա 10 րոպե sense tenance պիտի execute լինի ինքը։ Վերջում կասի ամենաբարձր load-ի ժամանակ ինչքան է տևում իմ մի հատ request-ը, իմ մի հատ request-ը տևում է այսքան։ Չէ, երևի 50 Չէ։ millisecond, որտեղ Տևում է այսքան։ request-ը 5 վայրկյան։ Ահա։ Սուպեր ամեն վայրկյան 20 հոգի։ Շատ է, բայց ահռելի ինֆորմացիա է։ Մի request-ից response տևողությունը։ 5-4 վայրկյանում API-ը database-ից կարող է այդքան տվյալը հանի, հավաքի, ագրեգացնի, խմբավորի, վերադարձնի։ Հա, ֆանտաստիկ թիվ է։ Այդ թիվը ստացվել է կես տարվա համառ աշխատանքից շնորհիվ, в общем։ Ահա։ Եթե օրինակ ես աշխատել եմ պետական պրոյեկտ, ասում եմ փորձել են 1000 հոգի միանգամից հանգիստ կարողանալ աշխատել։ Ես ոնց անվանում եմ։ Դե պիտի ուզես Պիտի ուզես iSense report Գոյություն ունեն iSense report-ներ, որոնք ցույց են տալիս ժամանակի ինչ-որ պահի user-ների քանակը, բաժանած request-ների թվի, որը ստացվում է այդ request-ի տևողությունը։ Սա կոնկրետ Microsoft Azure-ի Application Insights report-ն է։ Այս այդ մի քիչ սպეციფიկ է Gatling-ը անունը այդ performance testing tool-ի, Gatling-ի գեներացրած report-ն է։ iSense մոտավորապես։ Բայց հետո դե ոնց որ պիտի իրանով աշխատես, կախված requirement-ի, անընդհատ requirement փոխելով track անես արդյունքները, որոնց հիման վրա որոշում կկայացնես, այդ performance-ը քեզ ձեռ տալիս է թե չէ։ Իհարկե, եթե իրենք հաշվում են չեն արել, բայց ինձ ասում են հազարովին հանդիստ աշխատանքնով վրա։
Հա, կարող է իրանք նույն սերվերի կոնֆիգուրացիայով նման application ունեն մի հատ, որը լրիվ նույն արխիտեկտուրայով արած ու կարելի է ենթադրել, որ եթե այն պրոյեկտը 10,000 հոգու support անում, այս մեկը 1000 հաստատ կանի։ Նորմալ չի, որ performance չեն արելու ասում են, բայց կարող է այդքան փորձ ունեն, որ կարան ասեն։ Բայց քեզ դա պետքա փաստաթղթի վրա էլի, ոչ թե այտենց պրոստը ասելով։ Չէ, ինքը վերջում տենց սիրուն ռիպորտներ է սարքում։ Մի հատ ուրիշ tool կա, որը կոչվում է Jenkins։ Jenkins-ով պիտի սարքես, որ ինքը run լինի ուրիշ environment-ում, հետո քեզ ռիպորտները ուղարկի։ Հիմա մի խորացեք։ Այս մի հատ performance test-ի համար երկու տարբեր ծրագրավորման լեզու է օգտագործած։ Հենց որ պետք չի։ Հիմա պետք չի, ժամանակի ընթացքում հաստատ սովորելու եք, որտեղ մի օր պետք է գալու։ Ահա, օքեյ, չեն ասում, վերադառնանք մեր ոչխարներին, հա։ Ինչից էինք խոսում։ Ստատուս հասկանալ։ Դե տենց, Սամջան, այդ վերջի column-ի գրածովը։ Հա, այսինքն ամեն մարդ, ով որ գնում ինչ-որ մի բան execute-ը անում, գալիս հետո ստեղ update-ը անում։ Այդ էլ գալիս է management-ի մոտեցումից։ Հա, այսինքն ինչ էինք անցնում exit կրիտերիայի մասին, որպեսզի եթե sense բան ունես, քո testing-ի task-ի exit կրիտերիայում պիտի գրած լինի, որ պիտի գնաս traceability matrix-ը update անես, հա, հետո նոր համարենք, որ task-ը արել ես։ Այսինքն task-ը կարաս դնես մենակ այն ժամանակ, եթե դու run արեցիր քո գործը, report արեցիր, traceability matrix-ը update արեցիր, բոլորին տեղյակ պահեցիր, որ update ես արել, օրինակ, հա, հետո նոր կարաս task-ի ստատուսը փոխես։ Ոնց են իմանում, որ օրինակ բանը test case մեկը անցել է, երկու անցել է, մեկն ու երկուսն է բան համար կարևոր, այլ վեսը կարևոր չէր, որ հասկանամ ինչ վիճակում է էլի։ Սա ֆեյլը մի հատ փասա, բայց ծրագրը մեզ հետ է պետք է ծրագիր աշխատի, նրանք տես փոխել։ Դրա համար կա առանձին մի հատ reporting-ի մաս, հա, մետրիկաները հələ կանցնենք։ Մետրիկաների մասին հիմա չենք խոսում։ Հիմա այս դա հələ որ այս դոկումենտը մարսենք, հա, մետրիկաները հաշվվում են այլ մեխանիզմով, հա, պիտի իմանաս քո այս test case-երդ որ գրած է, նախ եթե ընտրել ես x քանակությամբ, հա, որ պիտի անցկացնես, այդ x քանակությունը ինչ որ մի բանի հիման վրա ես ընտրել, չէ, ասենք, չգիտեմ, 500 ամենավոչ կարևոր test case-երը, հա, օրինակ, 500 ամենակարևոր ոչ test case-երից եթե 5%-ը fail ալնում, լրիվ նորմալ սիտուացիա է, հա, вообще, եթե տենց suite վերցնենք, որ, չգիտեմ, չկա խոսքի տենց բան։ Եթե վերցնենք մի հատ ինչ որ x քանակությամբ case-էր ու իրանց 5%-ը fail են եղել, եթե դա մեր պրոյեկտի համար նորմալ է, համարում ենք, որ նորմալ է։ Այսինքն այդ մետրիկաների հավաքագրումը առանձին պրոցեդուրա է։ Դե եթե սրանով դու կարաս համարես, որ ենթադրենք կա մի հատ պահ, հա, ժամանակի, որտեղ 100%-անոց coverage ունես test case-երով, որոնց 99%-ը pass ստատուսով է, ուրեմն քո product-ը որակով product է։ Չէ, բոլորը run արած է ու 99% pass rate ունես։ Նորանը երևի ենթադրում եմ, որ դեռ run արած չի։ Կամ էլ պետք չի run անել։ Հա, դրա համար է ասում, այս ստատուսները դուք ինքներդ ձեր համար կորոշեք, հա, որը ինչ է նշանակում։ Մի տեղ էլ հաստատ այդ գրած կլինի։
Հա, որովհետև ով որ product-ի quality-ի մասին հարց ունի, մենակ ձեր մոտ է գալու։ Ուրիշ ոչ մեկ չի կարող պատասխանի այդ հարցին, հա, այսինքն ոչ project manager-ը, ոչ delivery manager-ը, ոչ director-ը, բացարձակ ոչ մեկ, բացի այդ պրոյեկտի QA-ից չի կարող պատասխանի ինչքան որակով է պրոյեկտը հենց այս վարքյանին։ Ինչով։ Paint-ով դա կարող ավելի կարող կալկուլյատորով սարքած լինի, դաժե այնքան հին է այս նկարը երևի։ Կան է, տենց լավ ժամանակակից կալկուլյատորներ կան։ Ես վերջերս հանդիպել եմ մի հատ տենց կալկուլյատոր iPad-ի վրա, ու կալկուլյատոր չի, մաթեմատիկական tool-ա, որ pencil-ով գրած բաները, բանաձևերը հաշվում է։ Այսինքն ձեռագիր գրած մաթեմատիկական ֆորմուլաները իրական ժամանակում հաշվում են։ Այսինքն մի հատ գրում ես հավասար, ինքը հաշվում է, որ ստեղ պիտի քեզ պատասխան գրի, հավասարից առաջ ինչ գրում ես հաշվում է։ Շատ բոմբեր։ Ու դաժե եթե այն բժշկի ձեռագրով ես գրում, դաժե տենց մի քիչ սխալներով, բայց հասկանում է։ Հա, հուսամ այդ պրոյեկտը լայվ չի գնա երբեք։ Որտեվ երեխեքը կսկսեն ավելի վատ սովորել։ Հա, բայց այդ level-ի ու artificial intelligence-ով բան տենց բոմբ սարքած չկա ու չեմ հիշում, որ քոլեջն է սարքել ամերիկական ու իրանք տենց մտում հենց դրա համար էլ չեն տալիս production, որ քանի որ տենց ամեն մի հատ նոր թույն բանի հայտնվելուց հետո դպրոցում գիտելիքի մակարդակը երեխեքի մոտ իջնում է, ավտոմատ իջնում է, որտեվ բոլորին հասանելի է, այդ անտերզիբիլը երեխեքին դպրոցում բաժանում են։ Ես երեխեն գնում է տուն, փոխանակ տնային անի, բացում է կողքի application-ը, հաշվում պատասխանը գրում է մյուսի մեջ։ Տենց в общем շատ վատ է։ Այս հեսա թազա iOS-ը որ դուրս գա, կարծեմ ունենալու է տենց feature։ Հա։ Հա, կա տենց բաներ էլ կա։ Բայց լավ, в общем, եթե այս թեմայից հարցեր չունենք, գնում ենք ընդվիճում ենք անում ու գալիս ենք, սարքում ենք մեր պրոյեկտի traceability matrix-ներ։ Պիտի test run-ի մեջ նայեք, test run-ը ինք սարքել, test run-ի մեջ էինք, չէ, ստատուսները։ Yes, registration-ը ամեն field-ի համար դառնում ենք phone number-ը։ Այս դու պիտի այդ օպտիմիզացնես, էլի, տենց չպիտի մնա test case-ը։ Պիտի այդ test case-ը merge անես իրար հետ, որովհետև բոլորի validation-ը կարելի է մի անգամով ստուգել։ Մեկը pass է։ Մեկը pass։ Երկուսը fail։ Երկուսը, հա, երկուսը fail, երեքը pass։ Չորրորդը invalid form։ Տեսի fail է։ Invalid form of password registration չէ՞։ Հա։ Հա, չի։ Ապեսի երկրորդի մեջ բան է, փոխել է։ Այսինքն որ դու մի password դրում ես երկրորդ, կոնկրետ password դրում ես դու շեն բախտանում ես ռեգիստրացիա։ Հա։ Այսինքն չէ, error-ը չէ տալիս, error-ը ցույց չի տալի, գցում է բանի էջ։ Ես ինքն fail է։ Մեկի մեջ է, բայց ես հիշում եմ։ Ես ինքն դատն եմ fail, նշի որ դու ինքն ես մեկ ռեգիստրացիա։
Կնային, հա։ Լոգինները չէ՞ Ֆունկցիոնալությունն եք գրում։ Ես օրինակ եմ գրում, որ հեշտացնեմ ձեր գործը։ Չէ, test case-երը սրանք ամեն մեկը իր title ունի։ Description չկա ինչ-որ։ Այն վերել, Չէ, որ գրում եք բանում, ընդհանուր պատկերացում տարվա համար case-ը ինչի մասին։ Չէ։ Այս requirement-ը ոնց որ գրած է ձեր requirement-ների դոկումենտում, նույն ձևի տենց գրեք։ Ես ուղղակի Սաղնաշանը սպողտեն մնան, որ փեյսերը դավ է այդերից Ora esse logini dashun të t'i që u di logini dashun logini qarë që të es kam logini të programate Այս մի հատ օրինակ է, հա? Հեսա մի հատ ուրիշ օրինակ կսարքենք։ Successful login-ը, վեցը, կար, յոթը։ Այս login-ը դում Invalid data login-ը եթե պատատար դաշտերի invalid data հաշվում Invalid data-ը ինչ է։ Invalid data-ն այն data-ն է, որը ես վերացվելուց չեմ բանարել։ Ուրույնի data։ Չվանդան data է։ Invalid data-ն է, չի։ Invalid data-ն, օրինակ, email-ը տարած շնեցի նշանից։
Jā, būs. Viņš ir grāns, jums tad vēl viņš ir Passa. Again, it's the fields of Matuna, self-verified. But it's the hard side, yeah. Shit, the registrate and give you door. Still was pass, huh? Let's pass it. Oh, this the front. Այս GRM report անելուց հետո օրինակ լինքերը դնում ենք ստեղ, որ hash track անենք, հա? Շատ չբարձրացնեմ, հələ Իհարկե մի քիչ ավելի լավ Excel իմացող մարդիկ այս կա recording-ի մեջ։ Հա, հատուկ record եմ անում screen-ը, որ հետո նայեք ոնց եմ սարքում։ Մի քիչ ավելի լավ Excel խզարողները սիրուն բաներ են սարքում, ես չեմ կամ։ Այս ստեղ ստատուսի վրա ֆիլտրներ են դնում, կարող ես ֆիլտրներ անես։ Այս Okay, չէ, հա։ Չէ, էդի է, պրոստա այն դակին է։ Ֆիլտր։ Չհասկացա։ Լավ, ես զելեցեք ես կամ։ Դես, Դե դա էդի արա։ Պրոստա recording-ի մեջ չէ, այ տենց կոպի անել պրոցենտ է։ Հա, տեսա, տեսա։ Նոր սրանք նշեմ, սենց անեմ։ Հասկացա, всё։ Կարելի է ուրեմն ստեղից թողել մենակ fail եղածները։ Այո, եղավ, в общем, կարողացանք անենք։
fail եղածները, նայել Նշած հա որ շատ լավ է։ Ընտիր գործիք է Excel-ը, ես չեմ սիրում։ Ես կդառնա արդեն test status by run լավ է, լավ է, նորմալ բան է։ Այսինքն test case-ը գրելու process-ից սկսվում է այս դառնալը, հա։ Միջ դժվար, բայց հա, ամենասաղ տեղերով կարող է test case-ն test Չէ, այդ տենց պիտի հա նախ միտեղ հավաքվի կամ իրար հետ link արվի։ Մեկը մյուսի ինչ-որ plugin պիտի ունենա մեջը։ Ոչ բոլորն են պատրաստ այդքան փող տան Jira-ին։ Հա։ Փողով չի բաները, որոշ trial-ներ, սահմանափակ թվով մարդկանց համար, ես դրա համար եմ հապաղում եմ, որ վերջում անցնենք Jira-ն, որ թարմ լինի ձեր համար։ Ես ինչ ուղարկեցի։ Գիտեմ, Սամվել ջան։ Իրանց ոնց որ իրանք իրանց բիզնեսը։ Սկզբից իրանք են սարքել, կարող մեկը սարքել է իրենք արել են Вообще սաղ testing tool-երը, որոնք plugin-ով դրվում է Jira-ի մեջ, սաղ առանձին սարքած է։ Jira-ն իրանն էլ ունի, QA space-ը կոչվում։ Բայց որը էլի ակտիվացնելով է, հա, փողով ակտիվացնում ես։ Sense գրելու առավելությունն է, որ բանտում test case-ը կողը կարասին title-ներն են դերես։ Test case-ը տեղը մեծ ակն է, կարաս կողը title-ներն են դերես, Jira-նի սերը մեծացնես թողնես, երբ որ կես պետք չի ներկայացնում, ստեղծես։ Իսկ հենց որ public-ի մեջ ես լսնում, որտեղ որ title-ները գրես, հենց մեծ է դառնում ակն, հարմար չի։ Ոնց ձեր հանրությունից ոնց ձեզ հեշտ է աշխատել տենց սարքեք, ինքը շատ
Azad document է, որպես այդպես։ Պիտի նենց լինի, որ ձեզ մաքսիմալ կոնֆորտ ունի աշխատել իրար հետ։ Պիտի calculation Confidence-ը որ ցույց տվեցի է։ Այդ սա էջերի մեջից մի 10 հատ եմ ես սարքել։ Պատկերացրու մնացած ինչքան է սարքում։ Բավարար ժամանակ չի ունենում գործարել։ Իսկ այդ այդին Forma. Questa forma è sterosa, ma sì, Nici mi dai dai. Faz caminhar para os homens, բայց անհավանական բաներ ա դնել Excel-ում։ Հետո ըստ ստատուսների ներքևը դինամիկ նկարվող գրաֆիկներով բաներ նենց վիճական բաներ են սարքում ես ինձ արվում։ Այս ուժը կալկուլեյտ նկարես։ Ծրագիրը չարար սենց սարքեր ինչ-որ լինել։ Կա ժամանակ ծախսել որպես գրաֆիկայով։ Դե եթե քեզնից գրաֆիկով են ուզում ռիփորթը, հա իհարկե։ Failure rate օրինակ հաճախականությունը թե այս test case-ը ինչքան շուշուտ է fail լինում օրինակ, հա? Ամենահաճախ fail լինող 20 հատ test case-ը նայած ինչ ես ուզում ստանաս։ Այդ բանին ինձ ինչ պետք է դինամիկ այդ տվյալ բանը նայում եմ։ Իսկ դիռայի ունելա դες from podcast դուրս ասեք դες չէ։ Հա։ Ապա ես բանը ես Esse que é um ponto aí, assim, view profile
Զուգը գրելուց առաջ, գրելուց հետո մի հատ ինչ-որ պայի պետք է սարքվի ես։ Շիշը նաև մտածում։ Where display information is просто вот чистая Այս դոկումենտը որ սարքեք, բոլոր ստատուսները գրեք, որ test case-երն են fail եղած, այդ fail եղած test case-երը կառանձնացնեք, կսարքեք առանձին run մի հատ case-ում ու կաշխատացնեք այս version 3-ի վրա։ Okay, ու նորից նույն վարժությունը։ Trello-ում նայում եք այն բագերը, որոնք արդեն դզված են, տանում եք դան, որոնք դզված չեն, թողում եք, որ ոնց որ մնա այն վերջնական քանակությունը նայենք ինչը չի դզվել, մի հատ դրանց վրայով անցնենք։ Հետո կնայենք ինչն ենք բաց թողել ընդհանրապես, հա։ Այդ երրորդ քանակությունը փոխվել է։ Հա։ Այն թեգերը որ ցույց էի տվել եմ, այդ թեգերով պիտի track անենք, որ version-ն է։ Այնտեղ իմ սարքածի մեջ հատուկ տենց մի հատ օրինակ թողել էի label-ի, որ version 1-ի մասին է այդ բագերը։ Չէ։ Jira-ում մի քիչ ուրիշ ձև է։ Jira-ում մի հատ կա version, որտեղ found է եղել, գտնվել է այդ բագը, ու մեկ էլ վերջում դրվում է fix version,
որ վերցնում ֆիքսվեց էսի։ Այսինքն դու որ փոխեցիր դան, ֆիքս։ Դնում ես որ վերջնում ֆիքս տեղը։ Այսինքն դու կարաս 3 վերսիա այդ տենց պահես, հա, որտեղ է գտնվել, որտեղ է ֆիքսվել։ Պարզա տնային աշխատանքը։ Վերջացնել 10 բանը կուրսը ուղարկել են։ Այս LinkedIn-ի կուրսն է նոր։ Հա, այս նորն է։ Զուգահեռ նայում եք LinkedIn-ի կուրսը ու վերջացնում եք այս վարժությունը։ Հավաքում եք մատրիցը նախորդ run-ի մասին ու run եք անում մի հատ երրորդ վերսիայի վրա, որ նայենք որոնք է փոխվել։ Հա, արդեն նոր ստատուսներով matrix-ի մեջ գրում եք երկրորդ run-ը կողքից։ Ու հանդիպում ենք չորեքշաբթի։ Վերսիան էս է։ Հա, այս, չգիտեմ, նախորդ run-ներ։ Հա, հաջորդ անգամ երբ որ աշխատացնում եք, չգիտեմ, օրինակ կգրեք երկուշաբթի օրվա date-ը։ Հա, երկուշաբթի օրվա դրությամբ version 3-ը կլինի արդեն։ Այդ version-ը ստեղ track չենք կանի, բայց в общем կիմանանք, որ երկուշաբթի օրը ինչ վերսիա ուզում է եղած լինի, այդ current-ի վրա, այդ օրվա դրությամբ current-ի վրա կմնա այսքան բան։ Okay. Все, merci.